Բարի երեկո, ինչ թեմաների մասին ենք պատմելու օր ծրագրի հիմնական թողարկմանը նախ համառոտ։ 44-օրյա պատերազմի առաջին տարելիցին ընդառաջ մանրամասներ այդ օրը և նախորդին սպասվող հիշատակի միջոցառումներից։ Հուշապաստառների ճեմուղին արդեն գրեթե ավարտուն տեսքի է հասել, Ստեփանակերտում խոնարհումի ևս մեկ հասց է ավելացել։ Ինչու են խնդիրներ առաջանում նոր անձնագրերի տրամադրման հետ կապված, ներքին գործերի նախարարությունից վստահեցնում են, պատճառը տեխնիկական է։ Արցախի Մայրբուհում այս տարի առաջին կուրսեցիների հետ երթվեցին նաև երկրորդ կուրսեցիները։ Պատերազմը նախորդ տարի հազարավոր ուսանողների ուսման գործընթացը խաթարեց, իսկ 2.5 տասնյակի համար կյանքի գին ունեցավ։ Պետական հանձնաժողովը հրապարակել է որոշ մանրամասներ Արցախյան 3-րդ պատերազմի տարելիցին նախատեսվող միջոցառումներից ըստ այդմ սեպտեմբերի 27-ին ժամը 11-ին հանրապետության ոչ տարածքում կհայտարարվի 1 հրոպե լռություն իշատակ 2020 թվականին Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազարծված 44-օրյա պատերազմի զոհերի։ Կազմակերպիչները հորդորում են նույն ժամին դադարեցնել նաև մեքենաների շարժը։ Նույն օրը ժամը 10:39-ին հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի կողմից Արցախի Հանրապետության բոլոր եկեղեցիներում կկատարվի հոգեհանգստյան արարողություն հայրենիքի պաշտպանության համար նահատակված հերոս զավակների հոգիների խաղաղության համար։ Իսկ սեպտեմբերի 26-ին Արցախն ապրում է նախաձեռնող խմբի և Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ կկազմակերպվի ջահերթ իշադակ 44-օրյա պատերազմում նահատակված հերոսների։ Մեկնարկը տրվելու է ժամը 18-ին Ստեփանակերտի Սուրբ Հակոբ եկեղեցու բակից, որտեղ տեղի կունենա հոգեհանգստի կարգ, այնուհետև մասնակիցները ջահերով կշարժվեն դեպի Ստեփանակերտի հուշահամալիր։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 76-րդ նստաշրջանում տեղի ունեցել Դաշինք հանուն բազմակողմանիության արտաքին նախարարական հանդիպումը, որին մասնակցել ու ելույթով հանդես եկել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Հիշեցնելով նախորդ տարի Արցախի դեմ Ադրբեջանի կողմից սանձազարծված պատերազմի մանրամասները, այդ ընթացքում Բաքվի կողմից իրականացված և այսօր էլ շարունակվող հանցագործությունները Հայաստանի Հանրապետության արտգործնախարարը կարևորել է այն դերը, որը պետք է ունենան միջազգային կառույցները նման դեպքերը կանխելու գործում։ Քանի որ Դաշինքի հիմնական նպատակներից մեկն է պաշտպանել, պահպանել և զարգացնել միջազգային իրավունքը, ներառյալ միջազգային հումանիտար և մարդու իրավունքները, մենք կոչ ենք անում բոլոր անդամներին ոչ միայն ուժեղացնել ճնշումն Ադրբեջանի վրա, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքները և հայ ռազմագերիների վերադարձն ապահովելու համար, այլև աջակցել ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության ջանքերին Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը տևական քաղաքական լուծում գտնելու գործում, ընդգծել է Արարատ Միրզոյանը։ Ստեփանակերտի ազատամարտիկների բուրակում ավարտին է մոտենում հուշապաստառների ճեմուղու կահավորումը, վերածնդի հրապարակում ինքնաբուխ ստեղծված հուշատախտակի փոխարեն հուշապաստառների մի ողջ շարք է ձևավորվել մայրաքաղաքի ամենաայցելվող բուրակում։ Ընդ որում այս դեպքում արդեն նաև խնամողը ձեռքերի պակաս չի զգացվում։ Պատկան կառույցների հետ նաև հասարակական հատվածի ներկայացուցիչներն են միացել այդ գործին։ Արցախյան 3-րդ պատերազմում զոհված և անհետ կորածին ծառայողների հարազատների միության նախաձեռնությամբ և Ստեփանակերտի քաղաքապետարանի աջակցությամբ վերածննդի հրապարակում տեղադրված ժամանակավոր հուշատախտակի փոխարեն ազատամարտիկների բուրակում պաստառների ճեմուղի է ձևավորվել հերոսների լուսանկարներով։ Մայիսի վերջին, հունիսի սկզբներին առաջին արդեն հուշատախտակը տեղադրվեց ու գործերը մեծ թափով ընթանում էին՝ նկարների հավաքագրման, ճշտման և պարբերաբար համագործակցելով արդեն համապատասխան մասնագետների հետ հավաքագրված նկարները խմբավորում էինք և արդեն ուղարկում մասնագետներին, դիզակ պլուս այդ կազմակերպությունն է իրականացնում տպագրման և տեղադրման աշխատանքները։ Արմեն Ասրյանի խոսքով միության աշխատակիցները օր ու գիշեր աշխատել են, որ կարողանան նախաձեռնությունը արագ և պահանջվող որակով իրականացնեն։ Ներկայությամբ արդեն 7 հուշատախտակ է տեղադրված, ընդհանուր առմամբ 920 զոհված հերոսամարտիկի լուսանկարներ, որոնց մեծ մասը Արցախից է։ Բավականին քանակ նաև կա հայաստանյան հատվածից և ասեմ, որ դեռ շարունակվում է նկարների ստացում
Այսինքն անհրաժեշտություն է լինելու նաև ևս մեկ ստենդ դնելու։ Տեղանքը թույլ է տալիս անհրաժեշտության դեպքում հուշապաստառներն ավելացնել։ Տարածքը վերահսկվում է նաև Արցախի Հանրապետության ոստիկանության աշխատակիցների կողմից, իսկ միության աշխատակիցները պարբերաբար են այցելում և անձամբ հետևում կարգ ու կանոնին։ Արդեն վերահսվել Սրբ Հավայրի և բոլորս պարտավոր ենք այստեղ մենք մեր հարգանքի տուրքը մատուցել, ցանկացած մի միջոցառման ժամանակ սխալ չէր լինի, եթե նման ավանդույթը նաև այս նկարների մոտ առաջանա, և իրոք դրանով իսկ մենք կդառնանք մեծարելիս, հիշելիս և մեր խոնարհումը, մեր հարգանքի տուրքը մատուցելիս այս մեր հերոսամարտիկներին։ Սեպտեմբերի 27-ին և հաջորդ օրերին միության կողմից միջոցառումներ կիրականացվեն, սկսած ծաղիկների խոնարհումից մինչև հիշատակի երեկոներ։ Վեհանուշով Սեփյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը Ֆրանսիայի գործընկերոջ Ժան Իվ Լադրիանի հետ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակում քննարկել է Լեռնային Ղարաբաղի հարցը։ Այս մասին հայտնում է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը։ Կողմերը հայտնել են ընդհանուր տրամադրվածություն շարունակելու աշխատանքը Լեռնային Ղարաբաղում իրադրության կայունացման ուղղությամբ, նախ և առաջ ԵԱՀԿ Միսկի խմբի ձևաչափով նշվում է հաղորդագրության մեջ։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատն այսօր հզոր դիրքորոշում է ցուցաբերել Ադրբեջանի և Թուրքիայի 2020 թվականին Արցախի և Հայաստանի վրա հարձակման հարցում ձայների ճնշող մեծամասնությամբ, ընդունելով 5 օրենսդրական փոփոխություն, որոնք պահանջում են Բաքվից ազատ արձակել հայ ռազմագերիներին, կոչ են անում հետաքննել Ադրբեջանի ռազմական հանցագործությունները, սատարում են ԱՄՆ-ի օգնության տրամադրումը Արցախին և հորդորում են Թուրքիայի գորշ գալեր խմբավորումը ճանաչել որպես օտարերկրյա ահաբեկչական կազմակերպություն, տեղեկացնում է Ամերիկայի հայտատի հանձնախումբը։ Օրինագծերն ընդունվել են որպես փոփոխություն ազգային պաշտպանության լիազորությունների մասին օրենքում։ Այսօր հիշատակի և խոնարհումի արարողություն է կայացրել Ստեփանակերտի համար 12 դպրոցում, Փարքի սրահում էլ 1990-ականների հերոսների հուշատախտակի հարևանությամբ ավելացել է նոր հուշատախտակ նոր հերոսների լուսանկարներով։ Ստեփանակերտի համար 12 հիմնական դպրոցի Փարքի սրահում ավելացավ ևս մեկ հուշատախտակ, այն նվիրված է Արցախյան երրորդ պատերազմում զոհված կրթօջախի շրջանավարտներին, ուսուցիչներին, ինչպես նաև հայրենիքի ազատության համար կյանքը զոհաբերած Աջափնյակ թաղամասի բնակիչներին։ Ծաղիկներ խոնարհեցին նաև Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյանն ու կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Լուսինե Ղարախանյանը։ Այսօր և այսուհետ և ամենուր հիշում և հիշելու ենք մեր հերոս տղաներին, մեր լուսավոր տղաներին, որոնք լույս աստղեր են դարձել երկնքում ու հսկում են մեր խաղաղությունը, մեր անդորը։ Ես անչափ սիրում եմ իմ հայրենի եզերքը, տունն իմ պապերին։ Կրթօջախի մանկավարժներն ու աշակերտները միասին այս կերպ փորձում են իրենց սփոփանքը հայտնել անմահացած տղաների հարազատներին, խոնարհվելով որդեգորույս ծնողների առջև։ Միջոցառման բուն նպատակն այն է, որ հայ զինվորը պարտվել չգիտի, պարզապես հաղթանակը նրա արյան մեջ է, և մեծ Վարուժ Սևակի խոսքը այսօր կարող ենք ասել բոլոր զինվորների անունից, որ մենք պետք է այնպես ապրենք մեր Սուրբ Հողում, երբեք չզգանք մեր ավելորդ ծանրությունը։ 44 օր ապրեցինք մահվան աչքերին նայելով, այդուհանդերձ կարողացանք գոյատևել։ Մենք պատերազմ չենք ուզում, բայց ստիպված ենք պատերազմել, երբ պարտադրում են, իսկ այդ պատերազմում ընկածները պատգամ են թողել ներկա և ապագա սերունդներին։ Մենք պետք է արժանին լինենք նրանց թողած գործերի, շարունակողները լինենք նրանց գործերի ու հասնենք մեր վերջնական նպատակին, որի անունն է հաղթանակ, ազատ, անկախ, Արցախ, ուրախ, ստեղծագործ, երջանիկ ժողովուրդ։ Մեծարելով ու հիշատակելով նահատակների անունները, կրթօջախը հավատարիմ է մնում իր որդեգրած սկզբունքներին։ Խելացի, հայրենանվեր ու արժանապատվության զգացում ունեցող սերուն դաստիարակյալը մնում է առաջնային խնդիրը։ Ռազմահայրենասիրական դաստիարակությունը բարձր մակարդակի վրա է։ Մենք յուրաքանչյուր աշակերտի պարտավորեցնում ենք լինել ավելի հայրենասեր, նրա մեջ սերմանում ենք սեր դեպի այն հայրենիքը, որը մի բուր է դարձել, և մենք պետք է
ատամներով պետք է ամբողջ ուժով պաշտպանենք մեր հայրենիքը։ Ամենաբարձր արժեքը հայրենիքն է, ընդգծում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը, նաև ավելացնում է, պետք է ուժ գտնենք և ինքներս մեզ պաշտպանենք։ Պատմությունն անգութ է բոլոր այն ազգերի նկատմամբ, ովքեր դասեր չեն քաղում անցյալից, իսկ մեզ թափվել է պետք։ Գենադի Երեմյան, Դավիթ Հարությունյան, Օրլարատվական։ Երեք Շուշիում Ադրբեջանը հայկական կողմին է փոխանցել ռազմագործողությունների ընթացքում զոհված ևս մեկ ծառայողի աճյուն։ Նրա ինքնությունը կհաստատվի դատաբժշկական փորձաքննությունից հետո, որոնումները այսօր չեն իրականացվել առաջիկա ուղությունների և արդյունքների մասին արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը կտրամադրի հավելյալ տեղեկություն։ Հիշեցնենք, որ զինադադարից հետո մինչ օրս հայտնաբերվել է ընդհանուր 1670 աճյուն։ Երեք ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 76-րդ նստաշրջանի բարձր մակարդակի նիստում ելույթ ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Ելույթի ծավալուն հատվածը հատկացրել է Հայաստանին ուղղված մեղադրանքներին։ Մասնավորապես նա կոչ արել ՄԱԿ-ի անդամ երկրներին և կազմակերպության քարտուղարությանը չօգտագործել Լեռնային Ղարաբաղ անվանումը։ Ադրբեջանի բռնապետը հերթական անգամ հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն ավարտվել է և Ադրբեջանը պատրաստ է խաղաղության համաձայնագրի շուրջ բանակցություններ սկսել Հայաստանի հետ սահմանազատման և սահմանագծման միմյանց ինքնիշխանություն ու տարածքային ամբողջականությունը ճանաչելու սկզբունքների հիման վրա։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նստաշրջանում նախատեսված է այսօր ուշ երեկոյան։ Քնչական կոմիտեի տարածքային քնչական վարչությունում վարույթ է ընդունվել հերթական քրեական գործը ազգային ատելության շարժարիքներով իրականացված հանցափորձի արդիվ։ Այս դեպքում խոսքը սեպտեմբերի 1-ին ժամը 11-ին, 15-ի և 19-ի սահմաներում, սեպտեմբերի 2-ին ժամը 11-ի սահմաներում Ասկերանի շրջանի Ակնախպյուր գյուղի մատույցներում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքից Ադրբեջանի զինված ուժերի անհայտ զինծառայողների կողմից ազգային ռասայական կամ կրոնական ատելության կամ կրոնական մոլեռանդության շարժարիթով երկու կամ ավելի անձանց ապօրինաբար կյանքից զրկելու ուղղակի դիտավորությամբ բերքահավաք իրականացնող Ասկերանի շրջանի Խնապատ և Սարուշեն համայնքների, ինչպես նաև Ստեփանակերտ քաղաքի 4 բնակիչների ուղղությամբ կրակահերթել արձակելու դեպքի մասին է։ Նախաքննությունը շարունակվում է։ Արցախի Հանրապետության պետական խորհրդանիշների դեմ ծավալված մոլեգին պայքարը ադրբեջանական իշխանությունների և զինված ուժերի կողմից հայերի նկատմամբ այլատիացության վարքագծի հերթական դրսևորումն է։ Այդ մասին Facebook-յան էջում գրել է մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը, թվարկելով կոնկրետ փաստեր։ Գորիսկա Պան ճանապարհին անչափահասների տեղափոխող ավտոբուսից սվիններով Արցախի պետականության խորհրդանիշների մաքրելու դեպքը, Արցախի տարբեր բնակավայրերից և շինություններից Արցախի դրոշը հեռացնելու պահանջները, Արցախում ապրող հայերի նկատմամբ ադրբեջանցիների հանդուրժողականության իսկ պարզ բացակայության վառ օրինակներ են, գրել է Գեգամ Ստեփանյանը։ Պատերազմից հետո դժվարկացության մեջ հայտնված հարինակիցներին օգնության ձեռք մեկնողների թիվը ավելանում, աշխարհագրությունն լայնվում է։ Հերթական նախաձեռնության հեղինակը Ռուսաստանի Դաշնության Կոմի Հանրապետության Ուսինսկ քաղաքի հայ համայնքի ներկայացուցիչներն են, վստահեցնում են իրենց նախաձեռնությունը շարունակական է լինելու։ 44-օրյա պատերազմի ընթացքում զոհված զինծառայողների ընտանիքներին օգնելու նախաձեռնությամբ է հանդես եկել Ռուսաստանի Դաշնության Կոմի Հանրապետության Ուսինսկ քաղաքի հայ համայնքը։ Որոշեցինք օգնել մեր արցախցի հարազատներին, որոնք պատերազմի հետևանքով կորցրել են իրենց որդիներին կամ ամուսիններին ու հայտնվել ծանր կացության մեջ։ Սա մեր հայրենիքն է, այստեղ ապրում են մեր հարազատները, և մենք պարզապես չպետք է ծալենք մեր ձեռքերն ու նրանց միայնակ թողնենք դժվարությունների հետ։ Ֆինանսական աջակցությունը տրամադրվել է Արցախի տարբեր շրջաններից առավել կարիքավոր ընտանիքներին։ Ընտրությունը կատարվել է Արցախյան երրորդ պատերազմում զոհված և անհետ կորած զինծառայողների հարազատների միության կողմից։ Միության գրասենյակում գրանցվում են բոլորի տվյալները։ 15 ընտանիքի ցուցաբերվեց աջակցությունը, ու ես ընդհանրապես միշտ իմ խոսքում նշել եմ, որ մենք բարբերաբար ուսումնասիրություններ ենք կատարում 44-օրյա պատերազմում զոհված և անհետ կորած ընտանիքներում, ունենք 450-ից ավել արդեն այցելած ընտանիքներ, ունենք հարցաշար, որի համաձայն գնահատական է տրվում այդ ընտանիքների սոցիալ-կենցաղային մասով։ Աջակցել ոչ միայն ֆինանսապես, այլև սատար կանգնել ու լինել նրանց կողքին։ Նաիրի համայնքի ղեկավար Գարիկ Եսայանը սեփական օրինակով է եկել Արցախ, ու Սփյուռքում ապրող հայերին հորդորում է միանալ նախաձեռնությանը։ Պրեզիվայու
Հորդորում են բոլոր հայերին, որոնք գտնվում են Ռուսաստանում կամ արտասահմանում, որպեսզի ցանկացած հնարավորության դեպքում օգնեն, անձամբ մենք պատրաստ ենք եւ մեր ուժերով հետագայում եւս կփորձենք օգնել մեր հայրենակիցներին։ Շարունակական կլինի այդ աշխատանքը, եթե հայտնվեն այդպիսի մարդիկ, այդպիսի նախաձեռնություններ։ Մենք ուղղակի կապող օղակ կհանդիսանանք, սա եւս մեր սկզբունքների մեջ է դրված, ունենալ տվյալներ, ունենալ կարիքավորների մասին մանրամասը տեղեկություններ եւ արդեն իսկ հնարավորության դեպքում տրամադրել այդ տվյալները, որպեսզի հասցեական աջակցություն ցուցաբերվի։ Միջոցառմանը Արցախյան երրորդ պատերազմում զոհված եւ անհետ կորածին ծառայողների հարազատների միության նախագահ Արմեն Ասրյանը շնորհակալագիր է հանձնել Նաիրի համայնքի ղեկավար Գարիկ Եսայանին եւ հայ համայնքին նախաձեռնության համար։ Անի Ավանեսյան, Արտավազ Գրիգորյան, Օրլատվական։ Քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերով քննության վարչությունում վարույթ է ընդունվել խարդախության և պաշտոնական անփութության հետ կապված ևս մեկը գործ։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի խորհրդականը ձեռնարկատիրական գործունեությանը մասնակցելու անթույլատրելիության օրենսդրական պահանջների խախտմամբ իր կնոջ մոր անվամբ ընկերության գործունեությանը մասնակցել, կառավարել և տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարության ու նշյալ ընկերության միջև կնքված 2021 թվականի փետրվար ամսից մինչև 2021 թվականի օգոստոս ամիսն ընկած ժամանակահատվածում տեղահանված քաղաքացիներին հյուրատներում տեղավորելու տեսքով արտահայտված ծառայությունների մատուցման պայմանագրում մատուցված ծառայությունների մասին կերծ տեղեկություններ ներկայացնելով ընդհանուր 15.364.800 դրամ գումարի առանձնապես խոշոր չափ կազմող էական գույքային վնասը պատճառել։ Հարուցված քրեական գործի շրջանակներում իրականացվում են համապատասխան քնչական և դատավարական գործողություններ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Նախաքննությունը շարունակվում է։ Որ անձնագրերի տրամադրման հետ կապված որոշ խնդիրներ կան, շատերն անձամբ են համոզվել։ Պատճառների վերաբերյալ ամենաանհավանական վարկածներն են շրջանառվում։ Պատասխանատուները վստահեցնում են, պատճառը զուտ տեխնիկական է, խնդիրը լուծման ճանապարհին։ Վերջին շրջանում քննարկվում է թեման, որ շատ դեպքերում ձգձգվում է անձնագրերի տրամադրումը։ Նախարարության պատասխանատուն վստահեցնում է, հարցը տեխնիկական բնույթ ունի։ Կենսաչափական անձնագրերը վերջացել են Արցախում, եւ ոչ միայն Արցախում, այլեւ Հայաստանում կա այդ խնդիրը, քանի որ այն արտադրվում է, խոսքը բլանկների մասին է, արտադրվում է Լեհաստանում, կորոնա սահմանափակումներով պայմանավորված ձգձգումներ եւ որոշակի ուշացումներ եղան նաեւ տեխնիկական խնդիրներով, բայց արդեն պատվիրվել է Հայաստանի Հանրապետության կողմից եւ շատ շուտով այդ խմբականակը հասնելու է Հայաստան, այնուհետեւ Արցախի Հանրապետություն։ Նշեմ, որ մինչև հոկտեմբերի 15-ը այս խնդիրը կլինի։ Նախարարության ենթակայությամբ գործող անձնագրային և վիզաների վարչությունը օրերը ստացել է փոքր խմբականակով անձնագրի կազմեր, դրանք օգտագործում են խիստ անհրաժեշտության դեպքում։ Հարցը գտնվում է ներքին գործերի նախարարության, հենց անմիջապես նախարարի ուշադրության կենտրոնում, և այդ ուղղությամբ լուծումներ արդեն փնտրել ենք, փոքր խմբականակ արդեն ստացել ենք և մեղմելու համար այդ խնդիրը, և շատ շուտով կստանանք նաև հաջորդ և հիմնական խմբականակը, որ արդեն բնականոն կդարձնի աշխատանքը։ Հունան Թադևոսյանը հորդորում է Արցախի քաղաքացիներին չտրվել տեղեկատվական սադրանքներին։ Նախարարության ներկայացուցիչը հերքում է նաև Արցախի քաղաքացիներին ելքի արտոնագրեր չտրամադրելու մասին լուրերը։ Ելքի արտոնագիր կամ մուտքի արտոնագիր ստանալու համար որևէ խնդիր չկա, խոսքը այդ վիզաների մասին է, ոչ մի խնդիր չկա, ցանկացած ժամանակ աշխատանքային ժամի կարող է մոտենալ անձնագրերի և վիզաների բաժին։ Առաջիկայում անհրաժեշտ նյութերը կստացվեն։ Հանրապետությունում անձնագրերի տրամադրման բնականոն գործընթացը կվերականգնվի հոկտեմբերի կեսերից։ Վեհանուշ Հովսեփյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլարատվական։ Արցախի մայրբում այս տարի առաջին կուրսեցիների հետ երթվեցին նաև երկրորդ կուրսեցիները։ Պատերազմը նախորդ տարի հազարավոր ուսանողների ուսման գործընթացը խաթարեց, իսկ 2.5 տասնյակի համար կյանքի գին ունեցավ։ Լռության րոպեով մեկնարկած միջոցառումը խոստմամբ շարունակվեց, տղաների գործը կիսատ չեն թողնի։ Արցախի մայրբուհի առաջին կուրսեցիների ավանդական երթման արարողությունն այս անգամ կազմակերպվել է Ստեփանակերտի Շարլ Ազնաուրի անվան մշակույթի կենտրոնի դահլիճում։ Այս տարի արարողության մասնակիցների թիվն անհամեմատ մեծ է։ Նորեկներին միացել են նաև երկրորդ կուրսեցիները։ 2020-ին պատերազմը զրկեց նրանց այդ հնարավորությունից, իսկ 2.5 տասնյակ ուսանողների կյանքից։ Լռության րոպեն զոհվածների հիշատակին է։ Նահատակված ուսանողների մեծամասնությունը հենց առաջին կուրսեցիների էին։
ովքեր ընդունվել են եւ մեկնել զորակոչվել, այնուհետեւ մեկնել ռազմի դաշտ։ Արցախյան երրորդ պատերազմում անմահացած 26 ուսանողները չհասցրեցին վայելել իրենց ուսանողական տարիները եւ հայրենիքին ազնվիրաբար ծառայելու երթմանը հավատարիմ մնացին մարտի դաշտում։ Տեսնում ենք, թե ինչ սերունդ է մեծանում եւ որը վստահություն են ներշնչում, որ այն արժեքները, որ մենք ունենք, պատահական չեն, մեկ օրվա չեն եւ մեր երիտասարդ սերունդը պատրաստ է կանգնելու այդ արժեքների պաշտպանության դիրքերում։ 340 ուսանողներ երթվեցին հարուստ գիտելիքներ ձեռք բերելու ճանապարհին, չընկրկել դժվարությունների առջև, մակարել գիտության բարձունքները նվաճելու համար, երթվեցին հավատարիմ մնալ նահատակված ուսանողների վեհ գաղափարներին։ Այն գրիչը, որ նրանք դրել են սեղանին եւ բռնել զենքը, մենք պիտի վերցնենք եւ շարունակենք նրանց ազնորած աշխատանքը։ Ավանդույթի համաձայն լավ առաջադիմություն ցուցաբերած առաջին կուրսեցիները ռեկտորի եւ պրոռեկտորների ձեռքից ստացան ուսանողական տոմսերն ու ստուգման գրքույկները։ Առաջիկա տարիներին նրանք սովորելու են կրթական մի հաստատությունում, որի կարևոր ձեռքբերումներից է ինստիտուցիոնալ հավատարմագրումը։ Այն նոր էջ է բացելու համալսարանի զարգացման պատմության մեջ, իսկ համալսարանական նոր շենքի շահագործումը, որը նախատեսված է գալիք ուսումնականի սկզբին, թույլ կտա նոր ուսանողների երթման արարողությունը կազմակերպել սեփական հարկի տակ։ Գոհար Ռուստամյան, Դավիթ Հակոբյան, Օր լրատվական։ Ուխտագնացության հրավեր է տարածել Արցախի թեմը սեպտեմբերի 25-ին հայ առաքելական Սուրբ Եկեղեցին շատակում է Սուրբ Գևորգ զորավարի տոնը։ Տոնի կապակցությամբ ուխտի պատարակ կմատուցվի Ասկերանի շրջանի Աստղաշեն համայնքի Սուրբ Գևորգ եկեղեցում ձեռամբ տեղի հոգևոր հովիվ Տեր Բենյամին Քահանա-Ծատուրյանի և Մարտակերտի շրջանի ներքին հորաթաղի Սուրբ Գևորգ եկեղեցում ձեռամբ Ասկերան քաղաքի հոգևոր հովիվ Տեր Մեստրոպ Քահանա-Մկրտչյանի։ Տոնի արթիվ Արցախի թեմը կազմակերպում է ուխտագնացություն դեպի Աստղաշեն համայնքի Սուրբ Գևորգ եկեղեցի։ Մեկ տոմը Ստեփանակերտի վերածնդի հրապարակից ժամը 9:39-ին է, վերադարձը ժամը 14-ին։ Ուխտագնացությանը մասնակցելու համար անհրաժեշտ է նախօրոք գրանցվել Ստեփանակերտի եկեղեցների մոմավաճառների մոտ։ Երեկ կատարվել է 54 թեստավորում, որի արդյունքում Արցախում կորոնավիրուսային հիվանդության 4 նոր դեպք է գրանցվել այս պահին, ստացոնար բուժում է ստանում 17 վարակագիր։ Բժիշկների 3 հիվանդի առողջական վիճակը գնահատում են ծանր։ Առողջապահության նախարարությունը տեղեկացնում է, որ անհրաժեշտ է հանրապետության բնակչությունը օր առաջ պատվաստվի COVID-19-ի դեմ պատվաստանյութով, պահպանելով ձեր և ձեր հարազատների առողջությունը։ Հիշեցնենք, որ պատվաստումներ իրականացվում են Հանրապետական բժշկական կենտրոնի ամբուլատոր պոլիկլինիկական, արևիկ մանկական և շրջանային բուժմիավորումներում։ Այսքանը դուք դիտում էիք Օր ծրագրի հիմնական թողարկումը, հաճելի հանգստյան օրեր և բարի գիշեր։